Շնորհակալություն։ Թեմայից կապված իհարկե բավականին ակտիվ քննարկում եղել է կախադասային հանձնաժողովում, բայց իրականությունը այն է, որ շատ տարօրինակ էր այս բացական եզրակացության կայացումը, որովհետև սա նաև բխում էր հենց իշխանության վերած կառավարության ծրագրից և դրա առաջնահերթություններից, հատկապես այն բլոկին, որը վերաբերում է զինված ուժերին, որտեղ մասնարապես այս օրինագիծը երկու խնդիր էր լուծում. Առաջինը դա զինվորական մասնագիտության գրավչության մեծացումն էր, և երկրորդը զինծառայողների ծանրաբեռնվածության թեթևացումը։ Ավելին, ես ինքս համարում եմ, որ սա պետք է այս հրատապությունը, առաջնահերթությունը վերաբերի ոչ միայն կոնկրետ զինծառայողներին, այլ նաև զինծառայողների ընտանիքի անդամներին։ Կառավարության ներկայացրած հիմնավորումները առ այն, թե նմանատիպ խնդիր չկա, լուծումներ արդեն տրված են կառավարության տարբեր որոշումներով, չի համապատասխանում իրականությանը, որտեղ առօրյա կյանքում բոլորը ականատես ենք եղել, որ իրականում նշված նախագծի անհրաժեշտությունը կար, և այս իրավիճակում շատ տարօրինակ կլինի սրա վերաբերյալ բացական եզրակացության կայացումը։ Շնորհակալություն։